Մարիով ձեզ սիրելի ժողովուրդ, եթե դուք սիրում եք վտանգավոր ու էքստրեմալ բաներ նայել YouTube-ով, Instagram-ով, Facebook-ով, որովհետև դրանք թվում են հետաքրքիր, իմացեք, որ դուք էլ մասնակցում եք այդ մեղքին, դուք նպաստում եք այդ մեղքի տարածմանը, որովհետև մի օր մի հատ երիտասարդ տղա կամ մի հատ երիտասարդ աղջիկ գնալու է ուզենալու է մի հատ էլի հիմար, վտանգավոր, էքստրիմ, էքստրեմալ մի բան անի, որովհետև ինքը գիտի, որ լիքը մարդիկ նայելու են դա։ Ես ձեզ հիմա մի շատ ողբերգական դեպք կպատմեմ, որ 2 օր առաջ տեղի ունեցավ մեր կողմերը, մեզանից ոչ շատ հեռու, ուրեմն 5 երիտասարդներ, 19-20 տարեկան, նստել էին մի հատ մեքենա և քշում էին մոտավորապես 175-180 կիլոմետր ժամանակությամբ ու Instagram-ով նկարում էին դա, որ տեսեք, մենք սենց արագ գնում ենք։ Նրանք դա անում էին, որովհետև գիտեին, որ լիքը մարդիկ նայելու են դա, որ միգուցե այդ վիդեոն միլիոնավոր դիտումներ ունենալու։ Տեսել եք, չէ՞, մեկ-մեկ մարդիկ գնում են բարձր շենքերի վրա, են բարձանում ինչ-որ էքստրեմալ վտանգավոր բաներ են անում, որտեղ գիտեն, որ մարդկանց դա հետաքրքրում է, մեղքը հետաքրքրում է մարդկանց ու լիքը մարդիկ նայելու են, բայց դուք երբեք չգիտեք, այդ որ դուք նայեցիք ու նպաստեցիք, քանիսը գնացին փորձեցին դա, իմանալով, որ ձերպես մարդիկ նայելու են ու ընկան, մեռան ու ողբերգություն եղավ։ Ուրեմն այս երիտասարդները գնում էին ժամում 175-180 կիլոմետր ժամարագությամբ և նկարելով վիդեո, որ պետք է դնեին Instagram-ի համար, ավարյա տվեցին, 2 հոգի մահացան, վարորդը չմահացավ, վարորդը ծանր վիրավորվեց, իր 2 ընկերները մահացան հենց տեղում, կարծեմ 1 թե 2 հոգի էլ մյուս մեքենայի մեջ մահացան ու որ խփել էին, 2-ն կոմայի մեջ են, այսինքն ծանր վիճակ։ Ես ուզում եմ, որ մտածեք ու այս ձայնագրությունը կիսեք ձեր էջերին, ցույց տվեք ձեր երեխաներին, երիտասարդներին և ձեր մեծերին, գրեք ձեր էջերին, որպեսզի մարդիկ իմանան, որ այդ բաները, որ ինչ հատ է հետաքրքիրը, նայում են, դուք նպաստում եք նրան, որ կարող է վաղ ինչ-որ մեկն էլ գնա անի, որտեղ դուք նայում եք ինչ-որ հաջողվել է, չեն նկարել, բայց դու գիտեք, քանի հոգի են գնում են տենց էքստրեմալ վիդեոներ են փորձում նկարել, ընկնում են, սայթակում են, մեռնում են, ավարիա են տալիս, ողբերգություն ա լինում։ Աստված պետք ա պահանջի, չէ՞, մեզանից էլ ա չէ՞ պահանջելու, ասել ա դուք շուկա եք ստեղծել սրա համար, դուք հետաքրքրություն եք ստեղծել, իրան գնում են, դա անում են, որովհետև լիքը մարդկանց այդ թվում ձեզ դա հետաքրքրում ա։ Սիրելի ժողովուրդ, մտածեք այդ բաների մասին, օրինակ ես իմ կյանքում, երբ որ դա հասկացա, ես այսպես արեցի, հիմա ասենք թե Facebook-ում եմ կամ YouTube-ում եմ, այնտեղ այդ ռիլները կան, շորտերը կան կամ ուրիշ վիդեոները կան, չէ՞։ Հենց որ ես տեսնում եմ, որ տենց ինչ-որ մի վտանգավոր բան է, ես չեմ նայում, ես չեմ սեղմում նայելու, որովհետև ես չեմ ուզում հանկարծ ինչ-որ մեկի արյունը լինի իմ վրա։ Դուք էլ խնդրում եմ զգուշացեք, պատմեք ձեր երեխաներին, սովորեցրեք, որ բալիկ ջան, երբ որ դու սա նայում ես, շատ մարդիկ են նայում, այդ վիդեոն ունենում է 1 միլիոն, 2 միլիոն, 3, 4, 5, 6 միլիոն դիտում, ինչ որ մեկը ուզենալու է գնալու է նույն բանը, նույն հիմար վտանգավոր էքստրեմալ բանը անի, որ ինքն էլ այդքան դիտումներ ունենա, որովհետև այսօրվա սելֆիների աշխարհում, սելֆիների ուշադրություն գրավելու մշակույթի մեջ բոլորն ուզում են ուշադրություն գրավել, իսկ դա մեղավոր բան է։ Տեր Հիսուսն ասում է, դուք ո՞նց կարաք հավատաք, եթե դուք մարդկանցից գովք, գնահատանք ուշադրություն եք ուզում, փոխանակ դուք դա տաք ուրիշ մարդկանց։ Դե լավ եղեք, սիրելի բարեկամներ, իմացեք, որ սենց ողբերգական բաներ են լինում և ես մի տեսակի մեղքի մասին իմացեք և հրաժարվեք այդ մեղքերից, մի նայեք այդպես հետաքրքիր, վտանգավոր, էքստրեմալ թվացող վիդեոներ, որովհետև ինչ-որ մեկը անպայման գնալու է փորձելու է նույն բանը անի, մեռնելու է և իր արյունը ձեր վրա է լինելու, պատմեք այս մասին ձեր երեխաներին, դե լավ եղեք, աստված օգնական բոլորիս։